Տարեստարի ավելանում է ռոբոտաշինությամբ հետաքրքրվող և ռոբոտների մրցույթներին մասնակցել ցանկացող աշակերտների թիվը, ովքերի դեպ ոլորտում մեծ հաջողություններ են արձանագրում։ Ռոբոտաշինությանը ծանոթանալու համար հանրապետության դպրոցներում անցկացվելու են համապատասխան դասընթացներ։ 7 խմբակ կգործի մայրաքաղաքում 43-ը մարզերում։ Ոլորտի զարգացումը խրախուսող նախաձեռնություններին աջակցում է Վիվասել MTS-ը։ Բավականին հետաքրքիր հեռանկար ունենալու է այսպիսի ծրագիրը, այսպիսի կապարմը, և ինքը ապակայում տեսնելու ենք բոլորս, որ բավականին կարևոր դեր խաղալու է, որ մեր երկիրը այդ ուղղվածությամբ ավելի մրցակցային լինելու է։ Այս պահին պատրաստվում են ռոբոտաշինության խմբակների համար անհրաժեշտ կոմպլեկտներ, ուսումնական այս ռոբոտի նմանությամբ։ Այն ավելի մատչելի կլինի։ Մասնագետների խոսքով աշակերտները մի քանի ամսում կարողանում են ընկալել նյութը և իրականացնել սեփական մտահղացումները։ Ամեն ինչ ուրեմն ներառելու ենք դրա մեջ, որ պատանին մի սենյակի մեջ առանց իրադասասենյակից կամ խմբասենյակից դուրս գալու կարողանա ուրեմն մեխանիկայից սկսած մինչև ծրագրային միջոցները ուրեմն իրենց մտահղացումները իրականացնեն։ Այժմ ռոբոտաշինական խմբակներ կան մայրաքաղաքի միայն 7 դպրոցում, սեպտեմբերից նրանց թիվը կավելանա։ Կգնանք շրջաններ, այդ համայնքներից կգտնենք պոտենցիալ խմբակավարներ, այդ խմբակավարներին կբերենք Երևան, կվերապատրաստենք, և այդ ընթացքում կգնա ռոբոտների արտադրությունը։ Ծրագրի իրականացմանը զուգահեռ շարունակվում է ռոբոտների բաց առաջնությունը։ Իզաբելա Հովանեսյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։